Մարտունին տոնում է 95-ամյակը անփոփոխ արարողակարգով տոնը սկսել են Մոնթեի հուշարձանի մոտ խոնարհումով։ 28 տարի առաջ 1992-ի օգոստոսի 17-ին հենց Մոնթեի գլխավորությամբ մարտունեցիները հետ մղեցին ադրբեջանական մեծաքանակ ուժերի ամենավտանգավոր հարձակումներից մեկը։ Քաղաքի համար այդ օրասական պահին մարտունեցին ամուր կանգնելով այս հողում եւս մեկ անգամ հաստատեց այս հողը հայրենիք կոչելու իրավունքը։ Մարտունին բարեկարգվում է հատկապես վերջին տարիներին։ Պետական եւ բարեգործական ծրագրերի արդյունքում շրջկենտրոնը տարեստարի ավելի գրավիչ տեսք է ստանում։ Նախկին փոշու երթեղի փոխարեն հիմա բարեկարգված ասֆալտապատ եւ սալապատ փողոցներն են գերակշռում քաղաքում։ Եվ ինչպես գիտեք, ընթանում են որոշ փողոցների բարեկարգման աշխատանքներ, մեծամասնությամբ լուծված է նաև բնակարանների հարց։ Եվս մեկ ընտանիքի բնակարանի հարցն արդեն անցյալում է անհետ կորած ազատամարտիկ Էդվարդ Արտաշյանի բազմազավակ որդուն նոր բնակարանի բանալիները հանձնել երկրի ղեկավարը։ 5 տարում կառուցել 500 բնակարան, 5 տարվա մեջ ավելի շուտ ավարտել ամբողջ ասֆալտապատման սալապատման աշխատանքները։ Բարեկարգման ծրագրերի մանրամասները քննարկվել են տոնական միջոցառումներից հետո շրջկենտրոնում հրավիրված խորհրդակցության ժամանակ։ Պետական ֆինանսավորումից բացի բարեկարգման աշխատանքներին կաջակցեն նաև բարերարները։ Նորեր Հովսեփյան, Հովիկ Արաքելյան, ժամը լրատվական։